Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, անարակ որդու վերադարձը առակը մեր Տեր Հիսուս Քրիստոսի պատմած ամենահայտնի առակներից մեկն է։ Այն այնքան կարևոր է, որ մեծ պահքի կիրակիներից մեկը ամբողջովին նվիրված է այս առակին և հենց այդպես էլ կոչվում է անարակի կիրակի։ Այսօր եկեք այդ առակի վերջավորությանը հատուկ ուշադրության դարձնենք։ Ամբողջ առակը կարող է կարդալ Ղուկասի ավետարանի 15-րդ գլխում։ Բայց եկեք այսօր այս առակին նայենք վերջին դատաստանի տեսանկյունից, որպեսզի մեզանից նրանք, ում թվում է, թե հնազանդությամբ ծառայում ենք Աստծուն, հանկարծ չսխալվենք ու դուրս չմնանք հայրական տնից։ Պատմությունը հետևյալն է. Մեղավոր ու անարակ որդին հայրական ժառանգությունը մսխելուց հետո խելքի է գալիս ու զղջալով ետ վերադառնում։ Հայրը զղջացող որդուն ընդունում է սիրով, հաշտվում է նրա հետ և այդ առիթով մեծ խնջույք կազմակերպում։ Բայց հանկարծ այս պատմությունն անսպասելի շրջադարձ է ունենում։ Զղջացողի ավակ եղբայրը, ով հոր հնազանդ որդին էր եղել այսքան երկար ժամանակ ու հավատարմությամբ ծառայել էր հորը, հանկարծ դառնանում է ու մերժում մտնել իր հոր տունը, նա մերժում է կիսել իր հոր ուրախությունը և մերժում է մտնել իր հոր տունը։ Նա չի ընդունում, որ հայրը ներել է իր մեղավոր եղբորը, հաշտվել նրա հետ ու խնջույք կազմակերպել զղջացող որդու վերադարձի արդյով։ Ու այս առակն այստեղ ավելի դրամատիկ է դառնում այն առումով, որ պատմությունն ավարտվում է առանց մեր իմանալու, թե հնազանդ ավակ որդին երբևիցե մտավ հոր տունը, թե ոչ։ Սիրելի բարեկամ, այստեղ մեր բոլորի համար, ովքեր մենք մեզ քրիստոնյա ենք համարում, շատ մեծ ու կարևոր դաս կա։ Եթե դու մկրտված քրիստոնյա ես ու Աստծուն հայր ես կոչում, իմացիր, որ դու այդ որդին ես, ու դու պիտի քո համար որոշես, թե դու կմտնես քո հոր տունն իր պայմաններով, թե ոչ։ Մենք պիտի մտածենք, որ Աստված ամեն ինչ մեր պայմաններով չի անում, այլ իր պայմաններով։ Ու եթե մի օր մենք ուզում ենք մեր երկնավոր հոր հետ ապրել, իր արքայության մեջ, իր տան մեջ, իր թագավորության մեջ, ապա մենք բոլորս պետք է այդ տունը մտնենք մեր երկնավոր հոր պայմաններով, այլ ոչ թե մեր պայմաններով։ Սա շատ կարևոր դաս է, որ մենք քաղում ենք այս առակից։ Եթե այս ձայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ, բաժանորդագրվեք այս ալիքին և սեղմեք փոքրիկ զանգակի վրա, որպիսի տեղեկացվեք առաջիկա նմանատիպ հոգևոր զրույցների մասին։ Եթե ուզենաք օգնել տարածել ավետարանը, ես այս ձայնագրության կոմենտի և բնութագրի բաժնում մի փոքրիկ հղում կթողնեմ, որով դուք կարող եք նվիրատվություն կատարել։ Այդ գումարը կօգտագործվի ավետարանն ավելի շատ մարդկանց տարածելու և նմանատիպ այսպիսի ձայնագրություններ պատրաստելու համար։ Աստված ձեզ օրհնի և պահպանի, և հիշեք, որ եթե դուք ձեզ քրիստոնյա եք համարում և հնազանդ եք համարում մեր երկնավոր հորը, ապա մենք պետք է ընդունենք իր պայմանները, և մենք մեր հայրական տունը կարող ենք մտնել միայն ծնողական պայմաններով, այլ ոչ թե մեր սեփական պայմաններով։ Աստված ձեզ օրհնի և բարի օր։